որ հանրապետական մի մարզավարի դաշտակների մեկնաբանությունները հանդիպումից ճիշտ է պատասխան ցողեցին ձեր դուք ինչպես մեկնաբանեք արդարացումներ չէ իրենք ասում են որ որևէ խոստում չի եղել որևէ բան չի եղել ճիշտ կլինի որ ընտրությունները լինեն հաջորդ տարի մայիսին ընտրությունները լինել են Պարոն Փաշինյանը ընդամենը եկել հայտի հայտարարությունը արել որ գնացել է եւ այլն երեք եղել է քննարկում շատ հստակ մենք մեր դիսկորսումը ներկայացրել ենք եւ ավելացնելու բան չունենք եւ հանրահավաքի ժամանակ վարչապետն է դրա մասին խոսել շատ հստակ եւ այսօր արդեն ունեցել է մասը մեր դիսկորսումը շատ հստակ է թե իրանք հիմա ինչ արդարացումներ են փորձում գտնել դա իրենց խնդիրն է իրենց պատասխաններ կամ մեկնաբանություններ ամենը վերագրում եք որպես արդարացում ես ճիշտ ասած իրենց մեկնաբանությունը չեմ տեսել մի երկու վերնակ իրամ տեսել դա իհարկե արդարացումներ են այն խայտառակ իրավիճակից դուրս գալու համար որը մնկել են երեք ողորմ ընդունեցել